Բարեզ, ես Մարիա Մարտիրոսյանն եմ, Նորաշեն գյուղից։ Մայրիկս այսօր շացել է, տուն չի հասել, խառնվել ենք ես, հայրիկս, նույնիսկ կատուն, մայրիկս այսօր շացել է, չունենք ճաշ, հաց, եղբայրս էլ հարևանի տանը մնաց, մայրիկս այսօր շացել է, ամաննելն էլ ծորակի տակ, չենք լվացել, ապսենեն էլ ծորակի տակ, չենք լվացել, հավաքվել է, աղբամանն էլ շատ լցվել է, թափող չկա, բայց ամենից կարևորը ժպիտ չկա, տանն այդ օրը գլոխն ասեց կորցրել է իմ հայրիկը, շատ ուշացավ, շատ ուշացավ մեր մայրիկը։